Ադրբեջանի հետ շփման գծում հրետանային ու աթսահարվածներից զոհված 4 զինծառայողներից 2-ի դիերը 3 օր անց միայն այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցով Արցախից Հայաստան տեղափոխվեցին։ Մեր միջնորդությամբ հունիսի 28-ի զոհվածների 2 դիերը տեղափոխվեցին Հայաստանի Հանրապետություն Լաչինի միջանցքով, ասա արդյունք է որոշում կատարողների համաձայնության, այսինքն որոշում իրականացնողները համաձայնության են եկել և այս գործընթացը այսօր տեղի ունեցել և մեր դերակատարությունը այս գործընթացում եղել է որպես չզոհ մարդասիրական միջնորդ։ Բաքվից ևս հայտարարել են տղաների մարմինների տեղափոխության մասին, հրապարակելով նաև կարճ տեսանյութ Հակարիի կամրջից, որում Երևան տեղափոխվող քաղաքացիներն ու միջազգային կազմակերպության մեքենաներն են երևում։ Ադրբեջանական ապան գրում է, որ դիերը դուրս են բերվել համապատասխան ստուգումից հետո, զոհերի հարազատների ուղեկցությամբ։ Պետական գործակալությունը չի թաքցնում, ավելին շեշտում է, որ տղաները հենց ադրբեջանական կրակից են զոհվել։ Պայմաններ են ստեղծվել հունիսի 28-ին իրականացված վրիժարություն 2 գործողության ընթացքում զոհված 2 հայ զինծառայողների մարմինները Հայաստան տեղափոխելու համար։ 20-ամյա Սամվել Թորոսյանի ու Երվան Թադևոսյանի մարմինները Հայաստան տեղափոխելու համար Ստեփանակերտից հունիսի 29-ին էին ռուս խաղապահներին ու Կարմիր խաչի միջազգային կոմիտեին դիմել։ Արցախից հայտնել էին, որ այդ հարցով բանակցություններ են ընթանում։ Ժամկետայիններից Սամվել Թորոսյանը Ստեփանակերտի բնակիչ էր, նրա հարազատները տղային ցանկանում էին Եռաբլուրում հուղարկավորել։ Մյուս զոհված զինծառայողը Երվան Թադևոսյանը Քաշաթաղին նախկին բնակիչ էր, նրա ծնողներն էլ պատերազմից հետո Հայաստան են տեղափոխել։ Այսօր Արցախի մարդու իրավունքների պաշտպանը հայտնեց, որ տղաներին 2-ին էլ կհուղարկավորեն Եռաբլուրում։ Գեղամ Ստեփանյանը գրել է, որ Ադրբեջանը շարունակում է կեղծ պնդումները, թե զոհված զինծառայողները Հայաստանի զինուժից են։ Դրանով ըստ Արցախի օմբուդսմենի ադրբեջանական կողմը հող է նախապատրաստում նոր հարձակումների համար։ Ստեփանյանն ավելի ուշ հրապարակեց ժամկետայինների անձնական տվյալները, ծննդականները, ավարտական վկայականներն ու անձնագրերը, որոնք փաստում են Սամվել Ստեփանակերտ Տիցը, իսկ Երվանդը Բերձորից, Լաչինից։ Ինչ վերաբերում է Արցախի պաշտպանության բանակի շարքերում, իբր Հայաստանի քաղաքացիների, բնակիչների զինծառայության վերաբերյալ ադրբեջանական կեղծպնդումներին, ապա մարդու իրավունքների պաշտպանի շարունակական փաստահավաք ջանքերը վկայում են, որ 2021-ից ի վեր Արցախում զինծառայություն են իրականացնում միայն Արցախի Հանրապետության քաղաքացիներն ու բնակիչները։ Ուստի միջազգային հանրության պատասխանատու դերակատարների ուշադրությունն են գրավիրում այն հանգամանքի վրա, որ ադրբեջանական կողմը խրախուսված շրջափակման ու ռազմական ագրեսիաների անպատժելիությամբ նոր պատրվակներ է փնտրում Արցախի ժողովրդի հանդեպ հերթական հանցավոր գործողությունների իրականացման համար։ Հունիսի 28-ին զոհված մյուս 2 արցախցիներին, 36-ամյա Գագիկ Բալայանին ու 54-ամյա Արմո Աբգարյանին հարազատները 3 հրաժեշտ տվեցին։ 2 զոհերն էլ Արցախի Մարտունու շրջանի Գիշի գյուղից էին, բազմանդամ ընտանիքների հայրեր։ Ադրբեջանական կողմը ոչ միայն խոչընդոտում է դիերի տեղափոխումը Լաչինի միջանցքով, այլև կես ամսից ավելի սննդի դեղորայքի մատակարարումները, որ ռուս խաղապահների միջոցով էին իրականացվում ավելի քան կես տարի շրջափակված Արցախում։ Ադրբեջանական կողմը հունիսի 15-ի ադրբեջանական դրոշի տեղադրման կրակոցներով ուղեկցված միջադեպից հետո նաև խաղապանների տեղաշարժն է արգելում Հակարիի կամրջով։ Կիրակի օրվանից միայն Կարմիր խաչի միջազգային կոմիտեն է հիվանդներ տեղափոխում միջանցքով։ Նույն ընթացքում Բաքվից շարունակում են հայկական կողմերին մեղադրել հրադադարի խախտումների համար։ Ադրբեջանական կողմի պնդումները Ստեփանակերտն ու Երևանը պարբերաբար հերքում են, իրենց հերթին հաղորդելով խախտումների մասին։ Այս շաբաթ Արցախից պարբերաբար հաղորդում էին, որ Ադրբեջանի զինուժը թիրախավորում է նաև Արցախի բնակավայրերն ու գյուղատնտեսական աշխատանքներով զբաղվող գյուղացիներին, գյուղտեխնիկան։